Վարդին Ալեքսանյան, դուք մտահոգություն եք հայտնում համաներումը, որ ուշանում է, նշում եք, որ իշխանապողությունից հետո առաջին քայլը պետք է լինի հենց համաներում հայտարարելը, վերջապես փաստորեն կառավարության երեկվա նիստում քննարկվեց դռնփակ և հավանության արժանացրեց կառավարությունը համաներման մասին օրենքի նախագիծը։ Ինչով էր պայմանավորված նախագծի ուշացումը, չկար քաղաքական կամք, թե ինչ-որ այլ հիմքեր, պատճառներ կային։ Գիտեք, հստակ տեղեկություններ չկային, երբ եկան իշխանության, այդ սկիզբը իշխանապողության շատ խոսվեց, համաներման, ներման, ընդհանրապես բանտերում, ծանրաբեռնվածության և բաղաժամկետ պայմանական ազատման, այսինքն դրանք խնդիրներ էին, որոնք կուտակված էին քրեակատարողական հիմնարկներում և արդարադատության նախարարությունը պետք է, բայց հետո ինչ-որ դադարեցվեցին այդ խոսակցությունները, ասեմ նաև, որ շատ կարևոր էր, որ ազատազրկված անձինք իրենք անհամբերությամբ սպասում էին որևէ փոփոխության, որևէ ձևով և հավատալով այս իշխանությանը, վստահ լինելով, և մենք շատ-շատ զանգեր էինք ստանում նաև ընտանիքներից, որոնք սպասում են, որ իշխանությունը կանի այդ մարդկային քայլը, և հանկարծ ամեն ինչ դադարեցվեց, մենք շարունակում էինք պահանջել, խնդիրները բարձրաձայնել, և պետք է ասեմ, որ վերջապես եղավ պատճառների մասին, չգիտեմ, հստակ պատասխաններ չէին տալիս, և քանի որ բանտարկյալները, ազատազրկվածները ամեն օր սպասում էին որևէ նորության, մենք օրինակ վերջին մամուլի ասուլիսով ասում էինք, որ թող վարչապետը կամ պատկամարմինները բացատրեն կամ ասեն, որ չեն անելու այդ համաներումը, որ մարդիկ ուղղակի չսպասեին այլևս։ Գիտեք, մասնավորապես ուզում եմ շեշտել ցմահդատապարտյալներին, գիտեք, շատ շրջանառվում էր այդ խոսակցությունները, որ մեծ համաներում է կիրառվելու և որ նրանց վրա էլ է տարածվելու այդ համաներումը, և դա շատ ծանր հոգեբանական վիճակ է, մարդիկ այսպես է շատ-շատ էին սպասում, և վերջապես մեր կարծեմ անցած շաբաթ մենք այդ, շատ ուրախ եմ այս շաբաթ նման որոշում կայացնելու, բարձր եմ գնահատում, որ հենց առաջին հերթին իշխանության համար է այս քայլը մարդասիրական, և շատ ճիշտ քայլ է, հայտնի է, որ բանտերում ունենք ազատազրկվածներ, անմեղ դատապարտվածներ, մարդիկ, որոնք դատական համակարգը այսինքն բոլորին հայտնի է, թե ինչ-որ իշխանության ցանկությամբ այնտեղ հայտնվածներ, ով ում հետ ինչ-որ հաշվեհարդար ունի և դիրքուներ կարող էր նրան բանտ նետել, և հիմա կարծում եմ և որքան հասկանում եմ մեծ է լինելու համաներումը, որը տարածվելու է բոլոր շերտերի վրա, ես շատ մեծ հույսուն եմ, որ կտարածվի նաև ցմահդատապարտյալների վրա, որովհետև նրանք գիտեք, որ 20 տարի հետո պետք է նրանք օրենքը նախատեսում էր, որ նրանց կարող էին ազատել, սակայն ոչ մի քայլ չի արվել այդ ուղղությամբ, և այնտեղ հայտնվել են մարդիկ 24 տարի, 25 տարի, 23 տարի, որ նրանք այդ անտանելի պայմաններում, հատկապես շեշտեմ նաև Նուբարաշենի բանտի վիճակը, որը փաստաբանները գնահատում են զուտ պայմանները արդեն խոշտանգման երևույթ, և հիմնականում այնտեղ շատ կան նաև ազատազրկվածները, դրա համար հաշվի առնելով նաև պայմանները շուտով մարդիկ երևի ազատության մեջ կհայտնվեն։ Ուզում եմ հավելեմ նաև, որ արդարադատության նախարարությունը, Արտակ Զեյնալյանը նաև պայմանական վաղաժամկետով սկսեցին մարդկանց լսել այդ ինչպես պետք է, ով և ինչպես ինչ պայմաններում և ժամկետները, և բավականին շատ հիմատվյալները հրապարակել էր նախարարը, բայց ես ինքս չեմ տիրապետում, կարծեմ 200-ից ավել արդեն ազատվել էին, և բեռնաթափման խնդիրել է կամաց-կամաց լուծվել բանտերում, հա, երբ որ այդ պայմանական վաղաժամկետ ազատումը սկսել է գործել, գիտեք, որ նախկին իշխանությունների ժամանակը դա չէր գործում, և դա շատ մեծ կոռուպցիոն ռիսկերի հետ էր, իրենց վստահելի անձանց և ուզում էին նրան էին բաց թողում, և դա շատ փոքր թվեր էր զուտ վիճակագրական առումով, շատ քիչ մարդկանց էին թողնում, և հիմա ուրեմն սպասենք նրան, որ ասեմ, որ ցմահդատապարտյալների դեպքում և նախարարն էլ բավականին լավ տիրապետում էր այդ տվյալներին, թիվը
105-ը կարծեմ ծմադատապարտյաները, ինքը անհամատեղելի է Հայաստանի բնակչության հետ, եթե ծավալներով հաշվես, դա շատ մեծ թիվ է, և դրա համար է շատ մեծ հույս ունեմ, որ ծմադատապարտյաներն են կազատվեն։ Նախարարը նշել էր, որ կերծ անրաբեռնվածության խնդիր թեև չունենք, այդուհանդերձ աննախադեպ որոշում ենք կայացրել։ Դուք ինքներդ նշեցիք, որ և ունենք կերծ անրաբեռնվածության խնդիր, և փաստորեն քրեակատարողականների վիճակի պայմանների մասին էիք բարձրաձայնում։ Գիտեք, կերծ անրաբեռնվածության հարցը, այդ բեռնաթափման հարցը կարծես լուծվեց այդ պայմանական վաղաժամկետ, երբ որ սկսեցին, դա դեռ Դավիթ Հարությունյանից սկսվեց, որ նրանց սկսեցին ազատ արձակել, կիրառվեց, այսինքն վաղաժամկետ պայմանական ազատումը, և հիմա արդեն Արտակ Զեյնալյանի օրոք ավելի մեծ թվով ազատվեցին, և այդ գերծ անրաբեռնվածությունը կարծում եմ, որ հենց այդպես էլ լուծվեց։ Նաև ռեժիմի փոփոխություններ արեցին, որ տեղափոխեցին մարդկանց ավելի Նուբարաշենը կոնկրետ ասենք բավականին, և ես այդ տվյալն եմ ասում, ինչ-որ նախարարն է հայտնել, որ արդեն ամեն մի այնքան է նախատեսված չափով են կալանավորների թիվը և խցերը, դրանք համապատասխանում են իրար, իսկ պայմանները ուղակի չի կարող բարելավի Նուբարաշենի բանտը, որ ինքը շատին և քայքայված և չգիտեմ, ընդեղ գիտեք, այդ Նուբարաշեն, կոյուղաջրեր, և այս նա ինքը շատ վատ վիճակում է, և բնականաբար, եթե կալանավորները ապրում են այդ նույն բանտում, դա սարսափելի վիճակ է, և չգիտեմ, ինչպես պետք է իրենք կարգավորեն այդ հարցերը, ես ինքս էլ եղել եմ, որ այցելել եմ հացադուլի մեջ գտնվող անձանց, և այս տեսել եմ, թե ինչ անտանելի պայմաններ են կալանավորների համար, ի վերջո պետք է ազատվել երևի այդ բանտից, և պետք է դրա մասին մտածեն իշխանությունները։ Եվ վերջին հարցը, Տիկին Ալեքսանյան, կային տարակարծություն կար այս առումով, որովհետև կային իրավապաշտպաններ, որ ասում էին համաներումը ամեն դեպքում վիճակագրություն կա, որ նորից հանցագործություն են գործում և կրկին վերադառնում են բանտեր։ Սա այս առումով կան քայլեր, որ պետք է ռիսկային են համարվում ու պետք է նկատի ունենալ։ Դե իհարկե կա այդպիսի, ասենք, պրակտիկա, փորձ, որ գիտեն արդեն, որ նման, բայց այստեղ արդեն ոստիկանությունը պետք է ինքը աշխատի, իրավապահ մարմինները պետք է լուրջ վերահսկողություն իրականացնեն և նրանց ուշադրության կենտրոնում լինի այդ մարդիկ, անձինք, որոնք կարող են վտանգ ներկայացնել, և կարծում եմ, որ որևէ խնդիր չկարող լինել։ Սա գործառույթ է, որը պետք է իրականացնի ոստիկանությունը։ Thank you.